Հիմա մեզ ինչն է խանգարում, որ այս իրավադրույթը վերակենդանացնենք, դրանով մենք կկանխենք, կներեք այդ կենցաղային արտահայտության համար, աշխատողի պոչը գործատուի ոտքի տակ պահելու այս տհաճ, անընդունելի, անմարդկային, ոչ մարդասիրական մոտեցումը։ Սրանով, սա երբեք չի սպառնում օրինապահ, օրինապաշտ գործատուներին կամ նրանց ղեկավարներին, որևէ մեկի իրավաչափ շահը չի ոտնահարում, հակառակ մենք պաշտպանում ենք աշխատողի շահը, իսկ մենք գիտենք, որ Հայաստանի Հանրապետության գործող աշխատանքային օրենսգրքի համաձայն եւ ոչ միայն Հայաստանի, այլեւ ընդհանրապես աշխատող ասելով մենք հասկանում ենք բացառապես ֆիզիկական անձին, հետեւաբար ստացվում է, որ այս նախագիծը կյանքի կոչվելու դեպքում մենք էապես կարող ենք նպաստել Հայաստանի Սահմանադրության 3-րդ հոդվացի կենսագործմանը նաև այս ոլորտում, աշխատանքի ոլորտում, որտեղ մարդը բարձրագույն արժեք է։ Եվ միշտ էլ սովետական իրավունքի, այդ թվում աշխատանքային իրավունքի գիտությունը ելել են այն սկզբունքից, որ այո, պետք է լինի աշխատանքային հարաբերություններում վարձու աշխատողի և գործատուի իրավաչափ շահերի արդարացի հավասարակշռման սկզբում, բայց երբ հանկարծ այդ շահերը մրցակցեն, գերապատվությունը պետք է տրվի աշխատողի օրինական շահերին, որովհետև դա է բխում և մարդու իրավունքների համընդհանուր հռչակագրի բովանդակությունից, դա բխում է և Հայաստանի Սահմանադրությունից, և ընդհանրապես քաղաքակիրթ կյանքով ապրելու հրամայականից։ Հիմա ես ձեր թույլ տվությամբ շատ հաճիճ կանդրադառնամ հարգարժան կառավարության դիտարկումներին, թե ինչու է նախագիծը կառավարությունում ստացել մերժողական, այսինքն բացասական եզրակացություն։ Հիմնավորման մեջ խորության պարզապանված չէ խնդրու առարկա առարկի դեմ քրեիրավական գործիքակազմի միջոցով պայքարելու անհրաժեշտությունը։ Հարգելի գործընկերներ, մենք երեք այլ առիթով արդեն խոսեցինք այդ մասին, որ այսօր Հայաստանում չկա պետական մարմին, որի գործառույթների մեջ հստակ նախատեսված լինի աշխատանքային օրենսդրության, ոչ թե պայմանների, այլ օրենսդրության պահպանման նկատմամբ պետական և հսկողություն և վերահսկողություն իրականացնելու իրավաբանական հնարավորություն։ Երեք հիշում եք, պետական եկամուտների կոմիտեի նախագծի կապակցությամբ խոսեցինք այս մասին։ Այն նախկինում աշխատանքի պետական տեսչությունը, դարձյալ հիշեցնեմ, ճիշտ աշխատանքային օրենսգրքի 38-րդ հոդվացի համաձայն ինքը չունի իրավապաշտպան գործառույթ, որտեղ իրավապաշտպան գործառույթ համաձայն այդ հոդվացի ունեն արմիությունները և դատարանները, բայց հնդածած իրականացնելով վարչարարություն գործատուների նկատմամբ, բողոքների, ըստ անհրաժեշտության ստուգումների արդյունքում և այլ, նա նաև պաշտպանում էր հնդածած աշխատողների շահերը։ Հիմա այդպիսի մարմին չկա, այնա երեք էինք ուզում, որ հարկային մարմին լիազորենք այդպիսի գործառույթով։ Արմիությունների մասին չեմ ուզում վիրավորական արտահայտել, բայց այսօր Հայաստանում արմիություն դե ֆակտո որպես իրավապաշտպան կառույց համարյա գոյություն չունի։ Թողնես լուրեր տարածեն, այսօր արմիության, չգիտեմ, բարձրագույն մարմնի ներկայացուցիչները հանդիպում ունեցան, ասենք օրինակ, Հոլանդիայի կամ Շվեյցարիայի համանուն կառույցի ներկայացուցիչների հետ, հանդիպում անցավ բուրըն քննարկումների մթնոլորտում, Ծաղկաձորյան որևէ ինչ-որ մի, չգիտեմ, հյուրանոցում կամ Հանգստյան տանը, քննարկվեցին փոխադարձ համագործակցության կարևոր հարցեր, ձեռք բերվեցին պայմանավորվածություններ, բայց այսօր մենք տեսնում ենք, որ ցավոք սրտի Հայաստանում իրավունքը խախտված աշխատողը մնում է գործատուի հետ դատարանում մենմենակ պայքարի մեջ, չունենք արմիություն։ Ես անցյալ տարի ներկայացրեցի արմիության նախագիծը, դա կապված է անցյալ տարի նախորդ կներեք գումարման ազգային ժողովի հետ, որ մենք ստեղծենք արհեստակցական միություն անկախ, որը կաշկանդված չէ գործատուի թերադրանքով, ցուցումներով, և առաջին ընթերցում անցավ, երկրորդ ընթերցումը տապապեց, որովհետև չեմ ուզում բամբասել, բայց նախորդ իշխանության պատգամավորների մեծամասնությունը իհարկե այլ պատճառով դալիճը լքեցին, քվորում չեղավ, երկրորդ ընթերցում չանցավ, և անկախ արմիություն ունենալու գաղափարը այդպես մնաց օդից կախված։ Հիմա ընկերներ, եթե այսօր չունենք արմիություն դե ֆակտո, դե յուրե չէ, որ պաշտպանի աշխատողի շահը, պետական վերահսկող մարմին չունենք, հսկող մարմին չունենք այդ գործառույթով, լավ, աշխատողը ումից հայցի պաշտպանություն, և շատ լավ գիտեք, այստեղ բոլորս իրավաբաններ են, որ այսօր որակյալ պաստաբանի,
աստաբանի ծառայությունից օգտվելը դա թանկ հաճույք է եւ հասու չէ ամեն աշխատողին։ Մարդը եթե ստանում է 55000 դրամ, 70000 դրամ, դա ինչու՞ չէ թող լինի 200000 դրամ։ Նա ի վիճակի չէ գնալ փաստաբան վարձել որակյալ, իր շահերը դատարանում պաշտպանել։ Էն էլ ինչի համար, որ մի բախտախնդիր գործատուի ղեկավար կամ գործատուի բախտախնդիր արկածախնդիր ղեկավար ինչ որ սրան նրան հաճոյանալու իր քաղաքական կամ իր մերձավորների քաղաքական հավակտությունները ապօրինաբար բավարարելու համար ուզում է մարդու ստորացնի աշխատողին, պոչը պայի ոտքի տակ, ասի, եթե այս բանը չանես, ես քեզ աշխատանքից կազատեմ, եթե չէ ուրեմն դիմում գրի ազատվի։ Ընկերներ, մենք պարտավոր ենք հիշել մեր սահմանադրության գերակայությունները, պարտավոր ենք հիշել, որ մարդը Հայաստանում բարձրագույն արժեք է, իսկ քանի որ աշխատողը մարդ է, մենք պետք է անպայման փորձենք աշխատողի շահերը պաշտպանության տակ վերցնել։